Բարև ձեզ, ողջունում եմ իմ և դոկտոր Սեմի սիրելի հետևորդներին։ Ներկայանամ, ես Ասատուրյան Նանան եմ, աշխատում եմ Աստղիկ բժշկական կենտրոնում, որպես սոնոգրաֆիստ, գինեկոլոգիա և մանկաբարձության մեջ։ Ներկայացնեմ մի փոքր ինչ իրենից ներկայացնում մեր ծառայությունը, ուլտրաձայնային հետազոտությունը, դա նույն սոնոգրաֆիան է, նույն էխոն է, էխոգրաֆիան է, բոլորը համարժեք են նույն կատարվող հետազոտությունն է նույն սարքավորման միջոցով։ Շատ անգամ են հնչում հարցեր, թե որն է տարբերությունը, տարբերություն չկա, դա նույն հետազոտությունն է տարբեր անվանումներով։ Այն իրենից ներկայացնում է անցավ, անվնաս, արդի բժշկության մեջ ամենաինֆորմատիվ և կարևորագույն հետազոտությունն է գինեկոլոգիայի և մանկաբարձության մեջ։ Այսօր կուզենամ մի փոքր ձեզ տեղեկացնեմ այն հուզող հարցերի պատասխաններով, որը ուղել եք դոկտոր Սեմին, այն հարցերը, որոնք չենք հասցնի ամփոփել դոկտոր Սեմի հարթակում, նախապես ասեմ, կարող եք ուղել ինձ անձնական նամակով, կփորձեմ սիրով պատասխանել ձեզ բոլոր հուզող հարցերին։ Սկսեմ առաջին հարցից։ Ինչ հաճախականությամբ է կարելի կատարել ուլտրաձայնային հետազոտությունը, որպիսի պտղի համար վնաս չլինի։ Քանի որ ուլտրաձայնային հետազոտությունը ռենտգեն ճառագայթ չի պարունակում, այն անվնաս, անցավ հետազոտություն է, կիրառվում է 1956 թվականից սկսած, ոչ մի գիտական ապացույց նրա վնասի մասին առ այսօր չկա։ Դրա համար այն հանգիստ մենք իրարում ենք հղիության ամբողջ ընթացքում, հղին կա անցնում է սոնոգրաֆիան բժշկի ցուցումով, ինչպես նաև կարող է հաճախել իր ցանկությամբ, ոչ մի վնասակար ազդեցություն սոնոգրաֆիան, ոչ մոր համար, ոչ պտղի համար չի թողնում։ Հաջորդ հարցը. Ինչ ազդեցություն են ունենում ուլտրաձայնային ալիքները պտղի վրա։ Այդ երկու հարցին կարելի ասել միաժամանակ ես արդեն պատասխանեցի, միայն այն դեպքում կարող է վնասակար ազդեցություն թողնել, երբ կիրառվում է դոպլեր ռեժիմը երկարատև, քանի որ դոպլեր ռեժիմը ունի տաքացնող ազդեցություն պտղի վրա, չի կարելի այն գործածել երկար։ Նույնիսկ մինչև 10 շաբաթական հղիության ժամկետը մենք չենք միացնում դոպլեր ռեժիմ, քանի որ այդ տաքությունը գնացող կարող է վնասակար ազդեցություն ունենալ։ Միայն այդ դեպքում, մնացած բոլոր դեպքերում այն անվնաս է։ Հաջորդ հարցը, հղիության տեստի դրական արդյունքից հետո երբ պետք է դիմել ուլտրաձայնային հետազոտության։ Երբ մենք ունենում ենք դրական տեստ, անմիջապես պետք է դիմել և գինեկոլոգի խորհրդատվության, երբ սոնոգրաֆիկ հետազոտության։ Քանի որ դրական տեստը մենք ունենում ենք թե արգանդային հղիության ժամանակ, թե արտարգանդային հղիության ժամանակ, և քանի որ մեզ առաջնահերթ պետք է պարզել հղիությունը տեղակայվում է արգանդի խորոչում զարգացող նորմալ հղիություն է թե ոչ, անպայման տեստի դրական արդյունքից հետո միանգամից պետք է դիմել սոնոգրաֆիկ հետազոտության։ Երբ է կատարվում առաջի ուլտրաձայնային հետազոտությունը և ինչ պատկեր է երևում։ Առաջի ուլտրաձայնային հետազոտությունը երևում է 4 շաբաթ և 6 օր, այդ ժամկետից սկսած նոր կարող ենք մենք վիզուալիզացնել պտխաձուն, այն մի քանի միլիմետր տրամաչափի է և 5-6 շաբաթականում են հիմնականում գալիս սոնոգրաֆիայի առաջի այցի, երբ երևում է միայն պտխաձուն։ 5-6 շաբաթականում, երբ մենք հաստատում ենք արգանդի խորոչում պտխաձևի առկայությունը, նրա համապատասխանումը հղիության ժամկետին, հաջորդ մեր քայլը 1 շաբաթ անց կրկնել հետազոտությունը, որպիսի արդեն գրանցենք սրտիկի բաբախը։ Սրտիկի բաբախը գրանցվում է 6-7 շաբաթական ժամկետից և միայն վիզուալիզացնում ենք այն տեսանելիությամբ։ Չենք միացնում, չենք լսում, միայն տեսնում ենք սրտիկի բաբախը։ Դրանից հետո արդեն կարող է կանգնել հաշվառման։ Հաջորդ հարցը, ամբողջ հղիության ընթացքում քանի անգամ է ցուցվում ուլտրաձայնային հետազոտություն և արդյոք կարող եք առանց բժշկի ցուցման կատարել սոնոգրաֆիա։ Այո, առանց բժշկի ցուցման շատ հղիներ իրենց ցանկությամբ գալիս են սոնոգրաֆիայի, սերը պարզելու համար, կամ եթե խաղը լավ չեն զգացել, կամ նկար են ցանկանում, իրենք առանց բժշկի ցուցման կարող են գալ ուլտրաձայնային հետազոտության։ Իսկ մնացած ուլտրաձայնային հետազոտությունները կատարվում են հետևյալ ժամկետներում։ Առաջի պարտադիր ուլտրաձայնային հետազոտություն, ինչպես ասեցի, դա հղիության հաստատումն է,
որից հետո հաջորդը գալիս է առաջի եռամսյակի սկրինինգային ժամկետի ուլտրաձայնային հետազոտությունը, որը կատարում ենք հիմնականում 12-ից 13 շաբաթական ժամկետում։ Հաջորդը կատարվում է երկրորդ սկրինինգային հետազոտությունը, երկրորդ եռամսյակի, դա կատարում ենք 18-ից 22 շաբաթական ժամկետում, ես հիմնականում նախընտրում եմ 20 շաբաթական ժամկետում այն կատարել, որից հետո հաջորդում է մեր դոպլեր հետազոտությունը 26-ից 28 շաբաթական հատվածում և հետո արդեն 31-ից 33 շաբաթականում երրորդ եռամսյակի ուլտրաձայնային հետազոտությունն է։ Այդ հետազոտությունները պարտադիր պետք է անցնել։ Մնացած հետազոտությունները արդեն բժիշկը ցուցում է, եթե դուք ունեք որևէ գանգատներ։ Հաջորդ հարցը, խնդրում եմ մանրամասնել, ինչ հիվանդություններ կարող են բացահայտվել սկրինինգի ժամանակ։ Սկսենք առաջի սկրինինգից, առաջի սկրինինգը, ինչպես նշեցի, 12-ից 13 շաբաթականում է կատարվում, այն ժխտում կամ հաստատում է քրոմոսոմային հիվանդությունները, ինչպես նաև դաունի համախտանիշը։ Հենց դրա համար է կատարվում 12-ից 13 շաբաթականում սկրինինգը, որը հանրագումարն է սոնոգրաֆիայի տվյալները և ձեր անալիզների արդյունքները։ Մենք այդ ընթացքում չափում ենք օձիքային տարածությունը, անպայման վիզուալիզացնում ենք քթոսկրը և արդեն համապատասխան FMF-ի ծրագրի միջոցով հաշվարկվում է բոլոր ռիսկերը, ինչպես նաև ժխտում կամ հաստատվում է դաունի համախտանիշը։ Հաջորդ հարցը, հնարավոր է ուլտրաձայնային հետազոտության ժամանակ պտղի արատներ չերևան։ Այո, լինում են արատներ, որոնք ի հայտ են գալիս պտղի ծնվելուց հետո։ Ճիշտ է, որ ինչքան նոր է սոնոգրաֆիայի սարքը, այնքան անվնաս է։ Արդեն նշեցի, որ սոնոգրաֆիայի սարքավորումը ինքն իրեն անվնաս է, բայց իհարկե, որքան սարքավորումը ավելի ժամանակակից է և նոր սերնդի, այդքան ավելի լավ ունենում ենք տեսանելիություն և ավելի մանրամասն կարողանում ենք անցկացնել մեր հետազոտությունը և ավելի ճշգրիտ տվյալներ ստանալ։ Հաջորդ հարցը, ուլտրաձայնային հետազոտությունից գալուց առաջ հատուկ պատրաստվել պետք է, ինչ է կարելի և չի կարելի անել նախքան ՈՒԶՀ անելը։ Եթե դուք չեք ապրում սեռական կյանքով և մասնագետը ձեզ պետք է հետազոտություն անցկացնի որովայնի պատից, անպայման պետք է լինել լիքը միզապարկով։ Մնացած բոլոր դեպքերում աղիները դատարկած, միզապարկը դատարկ։ Պետք չէ խմել որևիցե գազավորված ըմպելիքներ, որպես այդ գազերը մեզ հետազոտության ընթացքում չխանգարեն։ Հաջորդ հարցը, ֆոլիկուլոմետրիա իրականացնում եմ թե ոչ և որքանով է արդյունավետ։ Այո, իհարկե ֆոլիկուլոմետրիա անցկացնում եմ, այն կատարվում է դաշտանային ցիկլի 5-րդ օրվանից, այնուհետև օրը մեջով հսկում ենք աճող ֆոլիկուլը և լորձաթաղանթի հաստացումը, այն կատարում ենք մինչև ձեր ձվազատումը։ Ֆոլիկուլոմետրիան ամենաարդյունավետ միջոցն է պարզելու, ունենում եք դուք օվուլյացիա թե ոչ, քանի որ մնացած բոլոր տեստերը և նման միջոցները այդքան արդյունավետ չեն։ Այստեղ մի հարց էլ կար, ոնց որ երկրորդ սկրինինգի հետ կապված, ինչ ենք մենք երկրորդ սկրինինգի ժամանակ հետազոտում, երկրորդ սկրինինգի ժամանակ մենք գնահատում ենք բոլոր օրգան համակարգերի աճը, զարգացումը, անատոմիական կառուցվածքը, հիմնականում հենց այդ ժամկետում է հաստատվում կամ բացառվում բոլոր արատները։ 20 շաբաթական ժամկետում մենք սկսում ենք ուսումնասիրել նեյրոսոնոգրաֆիան, դա գլխուղեղի ոսկրային համակարգի և հյուսվածքների գնահատումն է, որից հետո կատարվում է էխոկարդիոգրաֆիա, դա սրտի 4 խորոշների և մնացած մանրամասն անցկացվող հետազոտությունն է։ Անպայման գնահատում ենք դեմքը, ակնագնդերը, ակնակապիչները, վերին ստորին շրթունքը, այդ ժամանակ է հենց բացահայտվում նապաստակի շուրթ գայլի երախ արատները։ Դրանից հետո մենք անցնում ենք ողնաշարի ուսումնասիրման, որպեսզի տեսնենք ամբողջական է, թե ունենք որևէ ընդհատումներ կամ դեֆեկտներ։ Անպայման ներքին օրգանների վիզուալիզացիան է շատ կարևոր, որպեսզի տեսնենք ստամոքսի առկայությունը, չափը, ունենք աղիքների լայնացում թե ոչ, երկու երիկամի առկայություն, նրա անոթավորում, միզապարկը,
ստորին եւ վերին վերջույթները, ինչպես նաեւ անպայման 10 մատիկների հաշվելը։ Այդ ամենը կատարվում է 20 շաբաթական ժամկետում, ինչպես նաև այդ ժամանակ մենք արդեն իսկ կարողանում ենք հասկանալ, ունենք առաջադիր ընկերք թե ոչ, ընկերքի տեղակայումը, նրա հաստությունը եւ հասունության աստիճանը։ Նաև կարևոր ցուցանիշներից է արգանդի պարանոցի երկարությունը, քանի որ շատ անգամ վաղաժամ ծննդաբերության պատճառ կարող է լինել արգանդի պարանոցի կարճացումը։ Այսքանով ձեզ ուղված հարցերը պատասխանեցի, հիմա փորձեմ անցնել մնացած հարցերին։ Так, ստեղ հարց կա, հնարավոր է գենետիկ խնդիրները նկատել ՈՒԶՀ-ի ժամանակ։ Ոչ, գենետիկ խնդիրները անալիզների միջոցով են ի հայտ գալիս, սակայն գենետիկ անալիզի պատասխանները մեզ որոշ չափով ուղեցույց են սոնոգրաֆիայի ընթացքում, նույն 12-13 շաբաթական ժամկետում, եթե մենք ունենում ենք շեղումներ, արդեն դա մեզ կանխարգելիչ որևէ ազդակ է, հա, որ մենք էլ ավելի ուշադիր անցկացնենք հետազոտությունը եւ արդեն հասկանանք սոնոգրաֆիկել կա շեղումներ, թե միայն անալիզներով, որովհետեւ լինում է, որ սոնոգրաֆիկ մենք որևիցե շեղում չունենք, բայց անալիզներով ինչ-ինչ շեղումներ նկատվում են։ Նույնը 16 շաբաթականում, երբ դուք հանձնում եք գենետիկ անալիզ, կարող է լինել որևէ շեղում, բայց սոնոգրաֆիկ մենք ունենանք իդեալական, նորմալ, համապատասխան հղիության ժամկետին զարգացող հղիություն։ Так, հարց է, երեխայի սրտի բաբախը թույլ է լցվում, դա վկայում է խնդրի մասին, թե ոչ։ Նայած որ ժամկետում, ինչպես ես նշեցի արդեն, 6-7 շաբաթականում մենք իրավունք չունենք դնենք ու լսենք սրտիկի բաբախը, որովհետև արդի բժշկությունը ասում է, որ դա արդեն համարվում է վնասակար գործոն, միայն պետք է տեսնենք։ Իսկ մնացած մեծ ժամկետներում իհարկե սրտիկի բաբախը պետք է լինի ռիթմիկ եւ չպետք է թույլ լսվի, քանի որ պտղի նորմալ սրտի բաբախը դա հաճախացած նրա զարգերն են։ Հարց կա, ինչպես է կնոջ հոգեվիճակը արադառնում հղիության վրա։ Իհարկե կնոջ հոգեվիճակը միանշանակ ուղիղ կապ ունի իր հղիության հետ, եւ ստրեսային գործոնները եւ մնացած արտաքին գործոնները միանշանակ ազդում են պտղի վրա։ Հարց կա, ծննդաբերությունից որքան ժամանակ առաջ է պետք կատարել սոնոգրաֆիա։ Վերջին սոնոգրաֆիան հիմնականում կատարում ենք ծննդաբերության ենթադրվող ժամկետից մի քանի օր առաջ, այդ ժամանակ արդեն ավելի հստակ ենք որոշում պտղի քաշը, պտղաջրերի քանակը, պլացենտայի տեղակայումը, պլացենտայի հասունությունը, եւ արդեն ավելի հստակ ենք կարողանում հասկանալ, թե կինը երբ է պատրաստվում ծննդաբերության։ Հաջորդ հարցը, զույգ բալիկների դեպքում ՈՒԶՀ-ն իրականացվում է նույնությամբ, կարող են առաջանալ խնդիրներ, հնարավոր է զույգ պտղի դեպքում խոչընդոտվի նորմալ սոնոգրաֆիան։ Ոչ, զույգ հղիության դեպքում էլ է հենց առաջնային հետազոտումը համարվում սոնոգրաֆիան, որովհետև հենց սոնոգրաֆիայի միջոցով են մենք կարողանում հաստատել հղիությունը զույգ է թե ոչ, բազմապտուղ է, այսինքն մեր հղիությունը թե ոչ, եւ գնահատում ենք այն առանձին պտղապարկերում է եւ առանձին պլացենտաներով է թե ոչ, այսինքն մենք սոնոգրաֆիայով են գնահատում այն բիխորիալ, բիամնիոնալ հղիությունը, թե իրանք գտնվում են ընդհանուր մի պտղապարկում եւ սնվում են մի պլացենտայից։ Շատ հարցեր են նաև լինում դոպլերի հետ կապված, դոպլերոգրաֆիան։ Շատ անգամ թյուր կարծիք կա, որ դոպլերոգրաֆիան դա պտղի գունավոր պատկերն է կամ սեռի ավելի լավ երևալու ժամկետն է։ Ոչ, դոպլերոգրաֆիան դա գնահատումն է մոր պտղի եւ ընկերքի արյան համակարգում շրջանառությունը, մենք գնահատում ենք արյան հոսքը։ Դոպլերը մեր համար ոչ մի կերպ չի հանդիսանում ավելի պատկերավոր հետազոտություն։ Ձեր իմացած պատկերավոր հետազոտությունը դա ուղղակի նույն սոնոգրաֆիան է, որը մենք փոխում ենք 3 եւ 4 դ ռեժիմի։ Իսկ դոպլերոգրաֆիան կատարում ենք 26-ից 28 շաբաթական շրջանում գնահատելու համար արյունատար համակարգում արյան հոսքը։ Եթե էլի հարցեր ունենք, որը չեմ
պատասխանել կամ անպատասխանեն մնացել, կխնդրեմ ուղեք Doctors AM-ի կայքին կամ իմ անձնական էջին, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն Doctors AM-ին հարթակ հրավիրվելու համար, ստեսություն։